Լորու ֆորտունա հեռուստաընկերությունը ջերմորեն շնորհավորում է Լոռու մարզի բոլոր շրջանավարտներին վերջին զանգի կապակցությամբ։ Բարև ձեզ, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը։ Եվ այսպես նախ լսենք ուղերձներ պաշտոնատար անձանց կողմից, ինչ են մաղթում շրջանավարտներին վերջիններս, իմացեք հենց հիմա։ Սիրելի շրջանավարտներ, հայրական մեր օրնությունն ենք բերում ձեզ եւ շնորհավորում վերջին զանգի տոնական օրվա արթիվ։ Տիրոջ բարի հաճությամբ եւ Սուրբ Կամոք, դուք արդեն անցել եք ուսումնառության դպրոցական շրջանը եւ հետայսու ձեր առաջընթացը կյանքում պետք է լինի առավել հաստատունում նպատակասլաց, իր նպաստը բերելով հայ ժողովրդի պայծառ ու խաղաղ ապագան գերտելու գործին։ Այդպես է, քանզի ապագան մեծապես պայմանավորված է ազգային նկարագիր ու տեսլական ունեցող հզոր եւ վճռական երիտասարդությամբ, բայց միշտ պետք է հիշեք, որ նախ եւ առաջ պարտավոր եք պահպանել ձեր մեջ եղած մարդն ու մարդկայինը, թող իրականանան ձեր բազում իղձերն ու երազանքները, դարձեք մեր երկրի հուսալի եւ արժանապատիվ քաղաքացիներ, մեր հայրենիքի նվիրյալ ծավակներ եւ մեր եկեղեցու հավատարիմ հետևորդներ, դուք եք մեր ներկան ու ապագան գալիք հաղթանակների երաշխիքը։ Տիրոջ շնորհները, սերը եւ աստվածային զորությունը թող լինեն ամենքիդ հետ այսօր եւ միշտ, ամեն։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ ձեզ 2015-2016 ուսումնական տարվա վերջին զանգի կապակցությամբ, թող իրականություն դառնան դպրոցական տարիներին հղկված, մշակված ու այսօր նպատակ ու աշխարհայացք դարձած ձեր երազանքները, ձեր ծնողների եւ ձեր համար ծնող դարձած մանկավարժների սպասելիքները։ Սիրելի շրջանավարտներ, կյանքում դուք բազմաթիվ խնդիրներ եք լուծելու եւ շատ անգամներ կանգնելու եք ընտրության առաջ։ Մասնագիտության ճիշտ ընտրություն, որպեսի ուսման եւ հետագա աշխատանքի ընթացքում լիովին բացահայտվեն ձեր ունակությունները, հավատքի ու քաղաքական տեսակետի ճիշտ ընտրություն, քանզի 1700 տարուց ավելի Հայաստանն ու հային ճշմարիտ հավատքն է պահել, իսկ ճիշտ քաղաքականությունը մեր զարգացման գրավականն է։ Կյանքի ընկերոջ կամ ընկերուհու ճիշտ ընտրություն, որպեսի վստահ լինեք հավատարմության, նվիրվածության, փոխադարձ հարգանքի եւ ընտանիքի ամրության մեջ։ Ուժեղ եղեք հոգով ու մարմնով, երբեք չընտրեք լավի ու վատի, չարի ու բարու, ազնիվի եւ անազնիվի միջև։ Այսպիսի դեպքերում երկընտրանք չպետք է լինի, եղեք արդարամիտ ու ընկերասեր։ Միշտ էլ հնարավոր է հաջողության հասնել, եթե կրթված ես ու աշխատասեր, կարողանում ես թափ դատել ու ճիշտ որոշում ընդունել, եթե ազնիվ ես գործերում եւ հավատարիմ ես սկզբունքներիդ։ Համոզված եմ, որ ուսման մեջ եւ աշխատանքում բարձր կպահեք ծնողների, ուսուցիչների եւ համայնքի պատիվը, իսկ ապրիլյան պատերազմում 18-ից 19 տարեկան պատանիների ցուցաբերած անկոտրում կամքը, խիզախությունն ու անձնազոհությունը ապացուցեցին, որ մեր երիտասարդությունը պատրաստ է ստանձնելու մեր հայրենիքի հզորացման եւ տնտեսական զարգացման աշխատանքների ողջ համակարգի պատասխանատվությունը։ Նաեւ դուք եք այն սերունդը, որ Հայաստանը դարձնելու է բոլոր հայերի երազած հզոր ու ծաղկուն հայրենիքը։ Հավատացած եմ, որ այդպես է լինելու։ Բարի երծ ես, սիրելի շրջանավարտներ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյան։ Հարգելի մանկավարժներ, աշակերտներ, ուսանողներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ վերջին զանգի արթիվ։ Այս տարի Լոռու մարզի միջնակարգ և ավագ դպրոցների 1800 և հիմնական դպրոցների 2106 շրջանավարտ հրաժեշտ է տալիս աշակերտական նստարանին։ Մենք չենք կասկածում, որ նրանք զինված են հարուստ գիտելիքներով, չենք կասկածում, որ իրեն ծնողների ու մանկավարժների կողմից դասիրակվել են հայրենասիրության ոգով։ Դա այն սերունդն է, որ մի քանի տարուց փոխարինելու է ծնողներին, շարանգելու է երկիրը իր հինավուրց մշակույթով, գիտությամբ, տնտեսությամբ, պետական ու հասարակական կառույցներով հանդերձ։ Դա անկախության սերունդն է, բարեկեցության ու հզորացման ուղի ընտրած երկրի զավակներ։ Վաղվա մեր ղեկավարը, գիտնականը, մշակույթի գործիչը, երկրագործն ու քարից պղինձ ու հաց քամող մասնագետը։ Մենք ողջունում ենք նրանց մուտքը դեպի ստեղծարար կյանք, շնորհավորում նրանց ուսումնառության առաջին լրջագույն փուլն ավարտելու արդիվ։ Հայոց կրթություն ու դասիրակությունը, հնագույն արմատներ ունենալով հանդերձ, մշտապես բայնորոգվում է իշահ եկող սերունդների։ Այսօր էլ բազմաթիվ հրամայականներ կան մեր կրթության ոլորտում, որոնք հաջողությամբ հաղթահարվում են մեր մանկավարժների գիտելիքների, ունակությունների, հմտությունների շնորհիվ։ Նրանց տքնաջան նվիրման արդյունքը հոգով, մտքով ու գիտելիքներով հարուստ սերունդն է։ Ուստի մենք այս տոնին երախտագիտության ջերմ խոսքեր ենք հասցեագրում նաև նրանց՝ ուսուցչին, դասախոսին, դասիրակին ու դայակին, ովքեր պարտքի ու պատասխանատվության մեծ զգացումով սերունդներ են կրթում ու դասիրակում։ Թանկագին շրջանավարտներ, մենք չենք կասկածում, որ դուք գիտելիքներով հզոր, հոգեպես գեղ
գեղեցիկ մեր հինավուրց երկրի արժանապատիվ քաղաքացիներն եք լինելու։ Մենք վստահ ենք, որ ձեզնից յուրաքանչյուրն ինչ ճանապարհ էլ ընտրի, նախ եւ առաջ լինելու է Հայաստանի Հանրապետության պատվախնդիր քաղաքացի։ Ապրելու եւ գործելու է այն գիտակցությամբ, որ Հայաստանն է մեր տունը, մեր հարազատ օրանը, եւ ձեր գիտելիքներն ու ավյունը նվիրաբերելու է հայրենիքի բարօրության ու հզորացման համար։ Բոլորիդ մաղթում եմ նորանոր հաջողություններ ուսումնառության մեջ եւ աշխատանքում։ Բարի երդ ձեզ, Լորում Արսպետ, Արթուր Նալբանդյան։ Սիրելի շրջանավարտներ, շնորհավորում եմ այս հիանալի, գեղեցիկ և անմոռանալի օրվա արթիվ։ Վերջին զանգն ամենաուրախ և ամենասպասված տոնն է դպրոցականների համար։ Այսօր դպրոցը ձեզ բարի ճանապարհ է մաղթում։ Այսօր դուք հրաժեշտ եք տալիս ձեր սիրելի կրթօջախին, թողնելով այնտեղ անմոռանալի հիշողություններ ու ձեր սիրելի ուսուցիչներին։ Տարիներ անց դուք կարոտով կհիշեք դպրոցը, ուսուցիչներին, դասընկերներին։ Սակայն ցանկանում եմ, որ դուք այս գեղեցիկ օրը անցկացնեք ջերմ ժպիտներով և դարձնեք տոն, որը ամբողջ կյանքում կհիշեք։ Վերջին զանգն ունի հրաշալի խորհուրդ, ավարտվում է ձեր կյանքի պատանեկան փուլը։ Դպրոցն այսօր ձեզ ճանապարհում է դեպի նոր աշխարհ, դեպի մեծ կյանք։ Մաղթում եմ, որ դպրոցական անհոգությունն ու կենսուրախությունը դառնան կյանքի ձեր ուղեկիցը։ Մտնելով նոր կյանք, յուրաքանչյուրդ գտնում եք ձեր նոր ուղիները, իսկ դպրոցում ստացած գիտելիքներն ու ուսուցիչների խորհուրդները համոզված եղեք, կլինեն ձեր օգնականները։ Սիրելի շրջանավարտներ, եւս մեկ անգամ շնորհավորելով ձեզ դպրոցն ավարտելու արդիվ, մաղթում եմ կանաչ ճանապարհ, հաջողություններ եւ հաղթանակներ կյանքի նոր շրջանում, եւ թող ձեր մեծ կյանք մտնելու այս նշանակալի օրը անմոռանալի դառնա ողջ կյանքի ընթացքում։ Բարի երդ, սիրելի շրջանավարտներ, Վանաձոր համայնքի ղեկավար Սամվել Դարփինյան։ Սիրելի շրջանավարտներ, ջերմորեն շնորհավորում եմ վերջին զանգի կապակցությամբ, սա ձեզ համար նոր ու ավելի մեծ կյանքի սկիզբ է, որը իր հերթին պահանջում է պատասխանատվություն և պարզ է, որ առաջ են գալու մի շարք դժվարություններ, որոնք հաղթահարելով պետք է ավելի կայանաք ու այդպիսով ծառայեք մեր քաղաքի ու երկրի զարգացման ու առաջընթացի գործին։ Վերջին զանգի հնչյունները ազդարարում են այն, ինչի մասին երազում է յուրաքանչյուր պատանի՝ մտնել նոր կյանք, ստանալ մասնագիտություն, ապա նաև գտնել աշխատանք ու կազմել ընտանիք։ Տղաների դեպքում փոքրինչ այլ են, նրանք այդ ամենն անում են ամենակարևորից հայրենիքի հանդեպ իրենց պարտքը կատարելուց հետո։ Սիրելի շրջանավարտներ, մաղթում եմ հաջողություններ ձեր ձեռնարկած բոլոր գործերում, բոլորից վաղվա օրը ձեր ձեռքերում է, ուստի պետք է պատասխանատու լինեք ձեր ուսման ու առաջընթացի գործում։ Վաղվա զինվորը, բժիշկը, ուսուցիչը, իրավաբանը դուք եք։ Բարի ընթացք ձեզ, թող որ ձեզ սպասվող ճանապարհը հարթ ու կանաչ լինի։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ այս նվիրական օրվա կապակցությամբ, Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյան։ Ուշադրություն, սիրելի շրջանավարտներ, ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ սպայական վաշտի ողջ անձնակազմը շնորհավորում է Լոռու մարզի շրջանավարտներին վերջի զանգի կապակցությամբ։ Մաղթում ենք ձեզ կանաչ ճանապարհ և նորանոր ձեռքբերումներ հետագա կյանքում։ Միևնույն ժամանակ տեղեկացնում ենք, որ ճանապարհային ոստիկանությունն այդ օրերին իրականացնելու է ուժեղացված միջոցառումներ, և այս գեղեցիկ տոնը չխաթարելու և դժբախտ պատահարներից զերծ մնալու նպատակով կոչ ենք անում և հորդորում ենք շրջանավարտների ծնողներին և դպրոցների տնօրինության այդ օրը ձեռնպահ մնալ մեքենայի ղեկը շրջանավարտներին տրամադրելուց։ Հակառակ դեպքում տրանսպորտային միջոցները կտեղափոխվեն ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք, իսկ կարգազանց վարորդները և տրանսպորտային միջոց տրամադրողները կենթարկվեն վարչական պատասխանատվության։ Եկեք միասին այդ օրը վերածենք իսկական տոնի, ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ սպայական վաշտի հրամանատարություն։ Շարունակում ենք թողարկումը հիմա ավանդույթ դարձած անակնկալի մասին, որը շրջանավարտներին մատուցում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Բոլոր մանրամասները ռեպորտաժում։ Ստեփան Ավանի ավագ դպրոցի շրջանավարտները վերջին զանգի արարողությունը սկսում են հարազատ դպրոցի բակից, այստեղ նախ լուսանկարվում են, հետո խաղաղության խորհրդանիշ աղավնիներին են երկինք բաց թողնում, իհարկե բարձր տրամադրությամբ։ Հետո արդեն հարազատ դպրոցի պատերից ներս տնորենն է բարի ճանապարհ մաղթում շրջանավարտներին ու ներկայացնում առաջին անակնկալը, որ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից է շրջանավարտներին հատկացված գումարի մի մասով է պատրաստվել։ Կարեն Կարապետյանը այն մարդն է, որ ձեզ հովանավոր է կանգնել առաջին դասարանից։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի պատգամավորին մեր բոլորի անունից և ձեր անունից, և մաղթեմ, որ նա միշտ լինի մեր կողքին։
որոնց ապահարություններով ու բարձր տրամադրությամբ շրջանավարտները արդեն միջոցառման սրահում են այստեղ ներկաներին, ողջունում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի օգնականը, փոխանցում Կարապետյանի շնորհավորանքն ու մաղթանքները։ Պատգամավորի վերաբերմունքը շրջանավարտների նկատմամբ շատ ջերմ է, հայրական, ինչ-որ տեղ ծնողական, և ես ուրախ եմ, որ ամեն տարի կարողանում եմ այդ ջերմությունը, այդ ուրախությունը հասցնել մեր դպրոցների ինչ-որ չափով։ Շրջանավարտները պատմում են, երբ մանկապարտեզ ոտք են դրել, առաջին անգամ այդտեղ են Կարեն Կարապետյանի կողմից նվեր ստացել, ծմեր պապիկն է փոխանցել, հետո առաջին դասարանում գրենական պիտույքներով լի պայուսակ են ստացել ու այդպես մինչև օրս ոչ մի ավանդույթ չի խախտվել, ավանդույթ են նաև վերջին զանգի նվերը ազգային ժողովի պատգամավորի կողմից գումարի տեսքով, որը բավականացնում է, որպեսզի կազմակերպվեն վերջին զանգի արարողությունները, այս նվերը հատկացվում է 32-րդ ընտրատարածքի բոլոր 54 դպրոցների շրջանավարտների ընտրատարածքը ներառում է Ստեփանավանը և Տաշիրը հարակից բոլոր համայնքներով և Թումանյանի տարածաշրջանի 9 համայնք, ավանդույթը այսօրվա շրջանավարտների տարիքից էլ մեծ է, ուստի և սպասված։ Բոլոր 58 շրջանավարտների անունից ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել Կարեն Կարապետյանին, քանի որ նա այսօր ևս մեզ համար նորանակ ընկալ է պատրաստել։ Հարգելի պարոն Կարապետյան, մենք երբեք չենք մոռանա, որ դուք եղել եք մեր կողքին, մեր կյանքի ամենահիշարժան պահերին։ Ավագ դպրոցի տնօրենը նշում է, որ այս ավանդական դարձած անակնկալներից զատ կան բազմաթիվ այլ աջակցություններ Կարեն Կարապետյանի կողմից, որոնց մասին քիչ է խոսվում, պատգամավորի աջակցությամբ ու ջանքերով դպրոցում մի շարք վերանորոգման աշխատանքներ են կատարվել, առաջիկայում էլ նախատեսված են, այնպես որ պատգամավորի նվերը շրջանավարտների համար անակնկալ չէ, Կարեն Կարապետյանը այս և բազմաթիվ այլ դպրոցների բարեկամն է, ասում է Թունյանը, սպասում են ու հուսախաբ չեն լինում։ Տարիների ընթացքում շատ դպրոցների վերանորոգման աշխատանքներ, շատ դպրոցների հովանավորությունը վերցնում է իր վրա։ Դպրոցի տանիքն է փոխվել և ամբողջ պատուհանները և դրսի դռներն են փոխվել։ Հիմա էլ Կարեն Կարապետյանի հովանավորությամբ, աջակցությամբ, նրա միջնորդությամբ դպրոցում շինարական աշխատանքներ են ընթանալու, սանհանգույցներն են վերանորոգվելու մեր դպրոցի։ Մեր դպրոցում կան բազմաթիվ աշխատանքներ, որը մենք համոզված ենք, ջերուցման աշխատանքը, որը շատ կարևոր է այսօր մեր դպրոցի համար, կփոխվի և կլինի էլի գումար արդեն շինարական աշխատանքների ընթացքի մեջ լինելուց հետո, ավելացած գումարով կվերանորոգեն դասասենյակները։ Երասուներկուերորդ ընտրատարածքի մեկ այլ Ստեփանավանի 6-րդ դպրոցում ևս տրամադրությունը տոնական է, այստեղ էլ օր առաջ պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից շրջանավարտները իրենց նվերը ստացել են, պատրաստվել նվիրական օրվան, դպրոցականները վերջին զանգի արարողությունը սկսում են երախտագիտության խոսքերով, մտնում են մեծ կյանք գիտակցությամբ, որ մենակ չեն ու դա ամենակարևորն է, նշում են օրվա հերոսները։ Մենք հպարտ ենք, որ դուք կաք, որ միշտ մեր կողքին եք։ Կրթության ոլորտը Կարապետյանների ընտանիքի կողմից մշտապես կարևորվել է, այդ մասին վկայությունները բազմաթիվ ներդրումներն են։ 6-րդ դպրոցում օրինակ են բերում Կարապետյանների կողմից Ստեփանավանում կառուցվող մանկապարտեզը, այն հենց 6-րդ դպրոցի հարևանությամբ է կառուցվում։ Այս դպրոցում մանկապարտեզի կարևորությունը լավ գիտեն, Ստեփանավանում 700 երեխա զրկված են նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից, ուստի երեխաները դպրոց գալիս են անպատրաստ, ընտանիքի ներդրումը անգնահատելի է, ասում են։ Նորակառույց մանկապարտեզ դպրոց էլ մի քանի քայլ, Կարապետյանների հիմնադրած Տաշիր բարեկորցական հիմնադրամի կողմից նմանօրինակ մանկապարտեզ կառուցվում է հանրապետության 5 համայնքում։ Տարիներ շարունակ ոչ միայն շրջանավարտներին է տարվա վերջում նա պարգևատրում գումարով, այլ նաև տարվա ընթացքում, տարվա սկզբում և գրենական պիտույքներով, պայուսակներով և նոր տարվա նվերներով շատ ուրախ ենք, մենք մեր դպրոցը շատ ուրախ է, որ ձախափում կառուցվում է նոր մանկապարտեզ, որը իր ճարտարապետական տեսքով շատ հիշեցնում է նաև համահունչ է մեր դպրոցին, շատ ուրախ ենք, որ մեր փոքրիկ երեխաները այնտեղից հետո կգան մեր դպրոց։ Մենք շատ ուրախ ենք, որ ունենք նման լավ մարդ մեր տարածաշրջանում, որ միշտ մեզ աջակցում է մեր երեխաներին, մեր համայնքին։
Դպրոցներում այս օրինակները շատ են բերվում և ոչ ինքնանպատակ պետք է այսպիսի դաստիարակություն ստանան սերունդները և ծառայեն իրենց երկրին։ Շրջանավարտները ավելի մեծ կյանք են մտնում հենց այս գիտակցությամբ, դա ամենակարևոր ձեռքբերումն է։ Շնորհիվ ազգային ժողովի պատգամավոր Կարին Կարապետյանի այսպիսի բարձր տրամադրությամբ վերջին զանգի արարողություններ են տեղի ունեցել մի քանի տասնյակ դպրոցներում, պատգամավորի անակնկալը հասել է 800-ից ավելի շրջանավարտների։ Հաջողություն ուսման մեջ, ուզմուկ, բենակ ուզմուկ։ Նորանոր հաջողություններ, կանաչ ճանապարհ։ Շատ դժվար է այս պահին ինչ-որ բառեր, ճիշտ բառեր գտնել արտահայտելու։ Շատ, չգիտեմ, անասելի վիճակ է ուս։ Բոլորին եմ մաղթում ոչ միայն իմ բալիկին, կանաչ ճանապարհ, թող բոլորի ապագան երջանիկ լինի, շնորհավորում եմ բոլորին, շատ շնորհակալ ենք։ Իրանց հաջողությունն ամենակարևորը, իրանց բոլոր նպատակներին հասնեն, երազանքներին, այդքանին։ Պիտի գնամ, մնակ, բարով։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ստեփանավան։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը օրը անցեկացրել շրջանավարտների հետ և շնորհավորել վերջին զանգի կապակցությամբ, մանրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Վերջին զանգը վերջին անգամ հնչեց հարազատ կրթոջախների պատերից ներս ազդարելով նոր կյանքի սկիզբ շրջանավարտների համար։ Մարզային իշխանությունների ներկայացուցիչները եղան մարզի տարբեր դպրոցներում կիսելով շրջանավարտների տոնը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայդյանի վարչության մյուս պաշտոնյաների ուղեկցությամբ եղավ նախ մաթեմատիկա և բնագիտական առարկաների խորացված ուսուցման Պևլիկա հատուկ դպրոցում։ Առաջին հերթին հենց այս կրթոջախ այցելելու որոշումը պատահական չէր։ 15 տարիների ընթացքում դպրոցի ներ նրանց գիտելիքներով աչքի են ընկել ոչ միայն հարազատ մարզի, այլև հանրապետական ու միջազգային տարբեր ստուգատեսներում դարձել առարկական օլիմպիադաների հաղթողներ ու մրցանակակիրներ։ Լոռու մարզպետն առանձնակի հուզմունքով ու հպարտությամբ շնորհավորանքի ու բարեմաղթանքի խոսքեր ասաց թե աշակերտներին, թե ուսուցչական կոլեկտիվին ու ծնողներին, համոզված լինելով, որ ապագայում խելացի, հաջողակ ու պարզապես լավ մասնագետներ են լինելու այսօրվա շրջանավարտները ու նրանց հաջորդողները ևս։ Եվ տեսնելով այս շրջանավարտներին, ապագայի նկատմամբ ես ավելի դրական եմ լցվում, համոզվում եմ, որ ապագան հուսալի ձեռքերում է։ Մեր սիրելի շրջանավարտները ինչ ուղի էլ որ ընտրեն, ես համոզված եմ, որ իրենք առաջին հերթին լինելու են Հայաստանի Հանրապետության պատվախնդիր քաղաքացի, լինելու են պատվախնդիր լոռեցի և վանաձորցի։ Սա ես համոզված եմ ասում, որովհետև իրենք այս տարիների ընթացքում դա ապացուցել են։ Մեկ անգամ ևս առիթից օգտվելով ուզում եմ բոլոր մեր շրջանավարտներին բարի եղ մաղթել և ուսումնառության մեջ նորանոր հաջողություններ։ Արթուր Նալբանդյանը նաև շնորհակալագրեր հանձնեց 2016 թվականին հանրապետական ու միջազգային առարկայական օլիմպիադաներում փայլուն արդյունքներ գրանցած մրցանակակիր 9 աշակերտի, նրանց դասավանդող ուսուցիչներին իր երախտագիտությունն արտահայտելով դպրոցի տնորեն Արմեն Ծատուրյանի մանկավարժական ողջ կոլեկտիվի հանդեպ։ Ու նաև անակնկալ մարզպետը խոստացավ փոխադրամիջոց տրամադրել էքսկուրսիա մեկնող դպրոցականներին։ Առաջին հերթին դա դպրոցի պարգևն է։ Նաև բացի դպրոցից
մասնակցում ենք միջազգային օլիմպիադաների պարապմունքներին Երևանում, բարքերները ապագայում կօգնեն ուսման համար։ Սարգիսն ու Միլենան դպրոցական սեղանի շուրջ են միասին նստում, այսօր էլ կողքի կանգնած խոստանում են, նախ դպրոցի անունն են բարձր պահելու, չեն մոռանալու ընկերներին, հարազատ կրթօջախին ու նրանից ստացած ողջ գիտելիքների բազմապատկելու են նորերը, դառնալու նախ լավ մարդ, հետո նաև պիտանի մասնագետ երկրի համար, խոսում են, ժպտում, երգում ու պարում, միևնույն ժամանակ նաև հուզվում։ Ծրագրավորող եմ ուզում դառնալ, իմ ընկերներին ցանկանում եմ բոլորին հաջողություն իրենց գործերում, բոլորի նպատակները կատարվեն և ընդունվեն այնտեղ, որտեղ երազել են։ Միայն լավ հիշողություններ, ճիշտ է վատերն եկան, բայց դրանք են լավերն են, քան շատ են, որ լավերը ծածկում են այդ վատ հիշողություններին, չգիտեմ։ Կրթաճախում նաև հարգանքի տուրք մատուցվեց արցախյան պայքարի համար նահատակված քաջերի հիշատակին։ Մարզպետն ու ուղեկիցներն այցելեցին նաև Ծովակալի Սակովի անվան թիվ 23 հիմնական դպրոց։ Այստեղ նույնպես հանդիսավոր պայմաններում տոնական տրամադրությամբ անցկացվեց վերջին զանգահարողությունը։ Մարզի ղեկավարը ջեմ բարեմաղթանքներից հետո շնորհակալագրեր հանձնեց ուսումնադասիրակչական աշխատանքում աչքի ընկած մի խումբ մանկավարժների։ Ուշերով ու կարոտով հիշում եմ միշտ առաջին ինձ ան ուսուցիչ երազան։ Իսկ օրվա հերոս հերոսուհիներին ուղված գլխավոր ու լավագույն մաղթանքը բարի երդն է։ Անետ Կապետյան, Արտակ Բրուտյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ։ Վերջին զանգի մասին եւս մեկ տեսանյութ էլ Վաչե Մատինյանից։ Վանաձորի 10-րդ ավագ դպրոցում շուրջ 50 աշակերտի համար հնչեց դպրոցական վերջին զանգը։ 12 տարի միասին սովորելուց հետո այսօր շրջանավարտներ իրենց շնորհակալության խոսք ուղեցին բոլոր ուսուցիչներին, ովքեր այդ տարիների ընթացքում նրանց համար եղան հոգատար ծնող և համբերատար ընկեր, ովքեր իրենց գիտելիքները փոխանցեցին շրջանավարտներին։ Մենք երեխաներին ցանկացանք բարով դեպի կյանք, բարով ուղություն ցույց տվեցինք դեպի կյանք, այսինքն իրանք կյանքի համար ստացել են բոլոր այն բոլոր գիտելիքները, որ նրանց պետք է ուղեկցի իրենց ամբողջ կյանքում։ Շրջանավարտները ներկաներին ցուցադրեցին իրենց անցած ուղին և ներկայացրեցին նպատակները։ Իրենց շնորհակալանքի խոսք ուղեցին նաև ուսուցիչներին։ Շրջանավարտները այսքանով չեն ավարտում իրենց ուսումնական ուղին, նրանք պատրաստվում են ընդունվել բարձրագույն ուսումնական հաստատություններ, իսկ միմյանց մաղթում են հաջողություններ քննությունների ժամանակ։ Մաղթեմ, որ իրար չմոռանանք ու իրար շատ ենք սիրում, իրարի չբաժանվենք։ Բոլորին մաղթում եմ կանաչ ճանապարհ, որ բոլորը հասնեն իրենց նպատակներին ամենակարևորը։ Ամենալավն ու բարին իրենց է։ Մաղթում եմ իմ ընկերներին, որ լինեն հաջողակ, կյանքում լինեն հաջողակ, բոլոր իրենց նպատակներին հասնեն ու ամենալավն ու բարին իրենց է։ Վերջիններս հրաժեշտ տվեցին դպրոցական դասերին, բայց առջևում ավարտական քննություններն են, իսկ ընդունելության քննությունները կանցկացվեն հունիսի 3-ից 24-ը։ Այս տարի Հանրապետության տարբեր բարձրագույն ուսումնական հաստատություն ընդունվելու համար դիմել է 11375 շրջանավարտ, դիմորդների թիվը անցած տարվա համեմատ նվազել է 400-ով։
Այսպիսով պատմություն դարձավ եւս մեկ ուսումնական տարի, եւս մեկ սերունդ ճանապարհ ընկավ դեպի նոր կյանք, հաղթահարելու նոր դժվարություններ եւ իրագործելու բոլոր երազանքները։ Հաշեմատինյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած մնակ բարով։ Հիմա տեսանյութային մասին, թե ինչպես դիմավորեցին Վանաձորում Ռաֆայել Քոթանջանին, պատմում է Անի Հարությունյանը։ Վանաձորում էր Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, մշակույթի նախարարության ոսկե մեդալակիր Ռաֆայել Քոթանջյանը։ Մոտ 3 տասնյակ կերպարներ հայկական, ռուսական եւ ուկրաինական կինոյում ու անհամեմատ ավելի շատ թատերական դերակատարումներ։ Գունեղ, հիշվող ու տպավորիչ դիմանկարների մի ամբողջ պատկերասրահ։ Դերասանը Վանաձորի հանդիսատեսի հետ կիսվեց դերասանական կարիերայի ընթացքում ունեցած վայրեջքներից եւ վերելքներից տարիների մեջ չմոռացվող հիշողություններով։ Ինչիկը մեն տոշնի ես է, աչկիրը կանաչկա, աչկիրը կա, բաս է հետում ա կաշը, կաշը կաշը կիլո երեկար, բաս է շատոշան է ծրածր է կաշը երեկիրը, երեկիրը, թիղացամ է, թե աչկացամ է։ Ստեղծագործող ու հոգևոր արժեքներին հավատարիմ դերասան, ով մեծամասամբ կերտել է բացասական կերպարներ, խոստովանում է, կերպարներս կերտում է սիրով եւ լիահույս, որ բացասականից ծերս մնալու օրինակ կդառնամ հանդիսատեսի համար։ Քննադատները կան, ասում են, մենք զարմանում ենք, որ չենք կարողանում տարբերել, թե որ կերպարներ, չնայած շատ երբեմն շատ զզվելի կերպարներ են, կամ շատ վատ էություններ են դրանք, բայց այնուամենայնիվ դուք բոլոր կերպարները համահավասար արժեքավորում եք որպես կերպար։ Դա նրանից է, որ ես միշտ էլ գիտեմ, թե այդ կերպարի բացասական արժեքը ինչու՞ նա, եւ ես ինքս էլ որպես անձ չեմ ընդունում նրա բարձրասական կողմի գծերը, բնավորության գծերը, այնպես որ եթե կերպարը երբեմն շատ ճիշտ հաստատում, դա նրանից է, որ ես նույն ակտիվությամբ նրան չեմ ընդունում, բայց եւ կերտում եմ, որովհետեւ ուզում եմ, որ դա թեկուզ եւ սխալ օրինակ, բայց այնուամենայնիվ օրինակ դառնա, որ օրինակ չդառնա։ Եվ իսկապես դերասանով բազմաթիվ սերունդների համար օրինակ է դարձել, եւ չնայած տարիների բեռին շարունակում է սիրված եւ գնահատված մնալ։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, մոլորակ։ Այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ եւ շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։